Ողջույն ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու ենք Սասնաց Ծռեր համահայկական շարժման ղեկավար Անդամ Ժիրայր Սեֆիլյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սեֆիլյան։ Ձեր քաղաքական ուժը այսօր հայտարարեց, որ ավարտվում է գործող իշխանությանը աջակցելու փուլը եւ նաեւ սկսվում է արմատական ընդդիմության դաշտում ձեր աշխատանքը, տեղափոխվում եք այդ դաշտ, նաեւ ստեղծում եք ազգային ժողովրդավարական ուժերի բևեր, ասացեք, խնդրեմ, ինչու այսպես կտրուկ շրջ ջադարց։ Ես չէի ասի գդրուկ, որովհետև արդեն 1.5 տարին անցել է, որ մենք գտնվում ենք այնպիսի դիրքում, որտեղ բացի աջակցելուց նաև հորդորում ենք, առաջարկություններ անում, սակայն դժբախտաբար մեր առաջարկությունները, հորդորները ավելի շատ ոչ միայն մեր, նաև մեր նման ուժերի, անհատների բազմաթիվ խորհուրդները, առաջարկությունները ստեյության անպատասխան են մնացել, դեղ չեն հասել։ Պարզ է, որ ամեն ինչ իր ժամանակի դրամապանություն ունի, դեպաբար մենք չենք կարող թիմողի, խնդրողի թերում լինել, մանավանդ որ քանի որ կորձ ունենք մեր երկրի աբակայի հետ, հենց այնպես չէ, որ մենք մինչ այսօր օրտեգրել ենք այդ մարդավարությունը, աջակցողի մարդավարությունը, սակայն մենք հասկանում ենք, որ այլևս իմաստ չունի աջակցելը, որովհետև գործող իշխանությունները ապացուցեցին, որ ըստ էության իրենք շատ մահարցերում անկարող են։ Մենք այս իշխանություններին չենք ասում հերացեք, մենք ավելին ասում ենք, որ պետք է միասնապար հստակ ծրագրով մեր երկիր այս վիճակից, այս ճգնաժամից դուրս պետք է բերենք։ Ընդդիմություն եք, բայց միասնաբար պետք է։ Ուրեմն ընդդիմություն ասելով դա չի նշանակում, որ հակառակորդներ, թշնամիներ, այդպիսի բան չկա։ Ավելին, մենք այսօր խոսել ենք նաև ազգային համացայնության կառավարություն ստեղծելու անհրաժեշտության մասին։ Այդպիսի կառավարություն, այսինքն ազգային համացայնության կառավարությունները ստեղծվում են ընդդիմություն իշխանություն համակորձակցության արդյունքում է ստեղծվում։ Եվ մեր առաջարկությունն է, ըստ էության, որ ապակային առաջիկա ժամանակներում մենք ավելի մանրամաս ենք անենք, թե ինչ գաղափարի շուրջ, ինչ ծրագրի շուրջ պետք է լինի ազգային համացանության կառավարությունը, որտեղ մենք մեր մասնակցությունը ուղղակի դիտարկում ենք։ Եվ ոչ միայն մեր խոսքը այս դեպքում վերաբերում է նոր ձևավորվելիք ժողովրդավարական բևերի, ազգային ժողովրդավարական բևերի նախնական պայմանական օրեն կարող ենք օգտագործել, առայժմ այս անունը, թե ինչ ձևաչափ կստանա ապակային այդ քաղաքական նոր ձևավորվող բերևը եւ ինչպիսի անուն ընթացքը գուշի, որովհետեւ այս հարցում մենք պետք է խորտակցենք նաեւ այն անհատների, այն ուժերի հետ, որոնց հետ պետք է կորձակցենք։ Հայտնի է այդ շրջանակը, պարոն Սեֆիլյան, եւ արդյոք իշխանությունն էլ է ժողովրդավարական այդ բևեռի մասի հավակնորդ, միգուցե, թե իշխանությունը իշխանական բևեռն է։ Մենք այսօր տեսնում ենք իշխանության դժտամական ձևավորվող բևեռը, հանցինս 5-րդ շարասյունի, այսինքն հների, իշխանությունները դրանց սիրում են միշտ որպես ձև ներկայացնել, առայժմ դաշտում բացակայել է, նաև մեր համբերության պատճառով ըստ էության բացակայել է ազգային առողջ ուժերի համախումբի բևեռը, այժմ, քան ինչպես ասեցի, քանի որ մեր գնահատմամբ անցյալ տարին ըստ էության պետականաշինության իմաստով մեծ հնարավորությունների գորուսյալ դարի ենք մենք գնահատում, եւ շատ ենք ափսոսում այս ամբողջ ժամանակի գորուստի համար։ Եվ ուստի այդ ամենը գիտակցելով է, որ մենք այժմ որտեգրել ենք այս մարդավարությունը։ Վերադառնալով ազգային համացանության կառավարության ստեղծման գաղափարին, այստեղ ոչ միայն ընդդիմություն իշխանություն պետք է միասին լինել, այլ նաև հստակ ծրագրի շուրջ պետք է լինի այդ, եւ հստակ ծրագրի ժամկետ սերմ կառավարության գազ, ոչ այսպիսի ուրջացված գազ, եւ կոշտ կառավարում անցումային փուլի դրամապանությամբ, որի արդյունքում այդ ծրագրի գործունեության արդյունքում նոր պիտի արդահերթ ընդդրություններ դեղի ունենա։ Հասկանալի է։ Ուզեմ ասել արդահերթ ընդդրությունների մասին, որ բազմիցս մենք խոսել ենք եւ խոսվում է, հենց այդպես, այսօր ասենք վաղ արդահերթ ընդդրություններ ունենք, դա անիմաստ է, որովհետեւ
իմաստ պիտի ունենա, եթե միայն ճիշտ համապատասխան աշխատանքը եթե դարվի մինչ ընտրությունները։ Արդյոք ընտրությունների թեմայով դուք նույնիսկ նախընտրական փուլում եք ասում, որ պետք է 2 տարուց արդյոք ընտրություններ տեղի ունենան։ Այսօր արդյոք ընտրությունների օրակարգը նաև պաշտպանում է հանրապետական կուսակցությունը, դաշնակցությունը, նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը կամ նրան սատարող ուժերը, ինչպես է ստացվում այսպիսի համընկնում նպատակ Անշուշտ որ այդ մասին, ինչպես դուք ասացիք, մենք ի սկզբանե խոսել ենք այդ մասին, ավելի շատ քաղաքագիտական գնահատական ենք տվել օրին մենք, հասկանալով, որ այսպիսի անցումային ժամանակաշրջաններում այդպես է լինում։ Ինչ վերաբերում է, թե այսօր ինչ է տարբերությունը 5-րդ Չարասյան առաջարկության և մեր, կարծում եմ տարբերությունը շատ մեծ է, նրանք արդարադնդությունները պահանջում են ռևանշի նպատակով, իսկ մենք արդարադնդություններ ստեղջան առաջիկայում վստահաբար պահանջելու ենք հեղափոխությունը ավարտին հասնելու նպատակով։ Պահանջելու եք ինչ միջոցներով, պարոն Սեֆին։ Բնականաբար ժողովրդավարական, քաղաքական, իրավական բոլոր հնարավորություններով։ Շատ լավ, պատճառներին գալով, հեղափոխությունը ձախողմա եզրին է, գործող իշխանությունը չունի համակարգային փոփոխություն կատարելու կամք կարողություն, այսօր հայտարարել են ձեր կուսակիցները, այս ասացիք նաև դուք, ինչ համակարգային ճգնաժամի մասն է խոսում, ինչ պետք է արվել, որ չի արվել։ Ինչքան էլ զավեշտալի է, ըստ էության այդ համագարկային ճգնաժամի մասին խոսեց նաև գործող վարչապետը, մի շաբաթ առաջ բոլորս հիշում ենք, նա բարձրացան հայտարարեց, ասելով, որ պետական համագարկը թույլ չի տալիս, որ նա փոփոխություններ կատարի, այն մոռանալով, որ այդ կառավարման համագարկի գլխին ինքն է կանգնած, այստեղ գլխավոր մեղավորը ինքն է, համագարկին պետք չէ մեղադրել։ Եվ այստեղ նա ընդրուսան հնարավորություն ունի, կամ երկու ուղի ունի ըստ էության, բարոն Փաշինյանը կարող ենք ասել, կամ ինքը համագերվում է այդ համագարկին եւ ըստ էության մեծ հաշվով շատ չի տարբերվելու Սերժ Սարգսյանից, կամ ինքը փշրում է այդ համագարկը։ Դե ասած, որ ջարդելու եմ այդ դիմադրությունը, դուք չեք հավատում։ Ուրեմն այս մեկ տարվա ընթացքում մենք բազմաթիվ հայտարարություններ ենք լսել, անցումային արդարադատության մասին ենք լսել հայտարարություններ, վեթինգների մասին ենք լսել եւ բազմաթիվ հարցերի մասին ենք լսել, ըստ էության ոչ մեկը չի իրականացրել, կյանքի չի կոչվել։ Գուզեմ ասել, լուծումը միայն ու միայն ջարդելու մեջ է եւ ոչ միայն խոսքով, կորձով։ Այս իմաստով մենք այս մեկ տարվա ընթացքում դիտարկել ենք եւ ունենք համոզում, որ այս իշխանությունները, այս կադրային քաղաքականությամբ ունակ չեն այդ համագարկը չարտելու։ Այս է գլխավորապես պատճառը մեր այս նոր թիրկավորման եւ միշտ նաեւ համակորձակցելու, միասնապար չարտելու այդ համագարկը։ Հիմա եթե մեր այս առաջարկությունը համացանության կառավարության եւ այդ կոշտ կառավարման դրամփանչական կորձունեության աբակային չընդունվի կորձող իշխանությունների կողմից, ապա ամեն ինչից հետո այլ կորձունեության հնարավորությունը բացվում է։ Գուզեմ ասել, այս հարցում մենք հետամուտ ենք եւ թույլ չենք տալու, որ մեր երկիրը բարբերաբար պերմանենտ այսպես ասած իշխանապողության, հեղափոխության, հեղաշրջման ժամանակներ ապրի։ Ինչպես ասեցի, մենք արդեն մի տարի կորուսյալ տարի ենք ունեցել։ Շատ ճիշտ։ Դեթեք այլ գործունեություն ասելով ի՞նչ նկատի ունեք, ասում եք այլ գործունեության տեղ, այսինքն կբացվի։ Ինչո՞ւ, ասած այն է, որ այդ ժամանակ հավանաբար մեր կողմից ծավալված բևերը պիտի հենվի ժողովրդի վրա եւ ժողովրդի կամքը բարդացրելով կորձող իշխանություններին բերի ճիշտ հուն։ Մեր նպատակը կորձող իշխանություններին բերելն է ճիշտ հուն։ Դե 60%-ը ավարջին հարցումների համաձայն իշխանությունը իշխանությանը ձայն կտա 61%-ով։ Գիտեք ինչ, այդ գելապների հարցախույզերի արդյունքները մենք Սերժ Սարգսյանի ժամանակ էլ լսում ենք եւ քիչ առաջ ես բադական չասեցի, որ Վարոն Փաշինյանը պիտի ընդրի դառնում է Սերժ Սարգսյան, թե չարթում է Սերժ Սարգսյանի ղեկավարած համագարկը։ Շատ լավ, գաղտնիք չէ, որ ձեր քաղաքական ուժը նախկինում արտակածվել է հանրապետական կուսակցության հետ եւ ասում եք, որ նախկինները պետք է պատասխան տան իրենց արածների համար, հայտնվեն բանտերում։ Այսօր Սերժ Սարգսյանին է մեղադրանք առաջադրվել, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ այլ բարձրաստիճան նախկին պաշտոնյաներ մեղադրյալի աթոռին են, ինչը ձեզ չի բավարարում։
Չէ, գիտեք ինչ, մեր նպատակը այսպես անհատական ինչ-որ բադիժների մասին չի խոսքը, խոսքը պետականաշինության մասին է, ինքնիշխան պետությունը ստեղծելու մասին է խոսքը։ Եվ այդ համատեքստում պիտի դարգել մեր բոլոր բանջարները, նաև ժողովրդի բանջարները։ Այստեղ վրեժխնդրության խնդիր չկա, եթե ուզում ենք պետությունը ստեղծել, ապա հանցագործությունը, հա, ժողովրդային, հա, ժողովրդի նկատմամբ դեղի ունեցած հանցագործությունները պետք է բադիժվեն, եթե ուզում ենք պետության վերածվենք։ Այս համատեքստում պիտի դիտարկել մեր գոշտ, այսպես ասած, խիստ բանջարները, որ բարբերաբար ներկայացնում ենք։ Ուստի, հա, ուրիշ վերակրումներ պետք չէ դալ, ինչ վերաբերում է թե ահավասիկ բռնել են մի քանի գործիչների նախկին բարձրաշխարհային բարձրաշխարհան եւ արդյոք բավարար չի, խոսքը դրա մասին չի։ Դեպաժելության սկզբունքի հետ հետո նախ ասենք, որ արդեն բոլորի համար բարձ է, որ այս բռնել փաստողիները արդեն բոլորի մոտ ժպիտ է առաջացնում, վերջ պետք է դարել այս թատրոնին, եւ երբ որ մենք խոսում ենք անցումային արդարադատությունից, պետք է լուրջ անցնել այդ գործին, որ իմաստուն, եթե ուզում ես համագարկը փշրել, չարթել Փաշինյանի լեզվով, ապա դրա միջոցը քաղաքական գործիքը անցումային արդարադատությունն է։ Նայեցեք, իշխանությունը պատրաստվում է այս հաջորդ տարվա սկզբից առաջին 3 ամիսների ընթացքում ձևավորել անցումային արդարադատության փաստաղակ հանձնաժողով, նախագծը արդեն պատրաստ է։ Գիտեք, հոգնեցինք այդ բարձրացան խոստումներից, աբարտուին հայտարարություններից հոգնեցինք։ Ընթացքը մեզ բոլորիս հուշում է, որ ասենք այսօրվա գործող իշխանությունների բազմացիվ ուղղություններով աբիգար ես կասեի գործունեությունը, մեկ օրինակ արդեն մեզ նմանեցնում է չպետության, որը գլխավորապես մեր այսպես ասած ահազանգը գալիս է այս ամենի, այսինքն Սերժ Սարգսյանների ժամանակ, երբ մենք ասում էինք, հա, պետություն չի, սա ընդամենը քաղաքատիրական վարչակազմ է, այս է, այն է, դա հասկանալի է, նրանք, հա, գործակալների հավաքածու են եղել, դարիներ գեղեքել են մեր ժողովուրդ եւ այլն, սակայն երբ տեղի ունեցավ այդ փոփոխությունը եւ ժողովրդի գամքի բարդարտմամբ Նիկոլ Փաշինյանը նման կորձից հայտնվեց այդ աթորին, արդեն մեր սպասելիքները շատ ավելի մեծ են։ Ապիկար գործունեության մեկ օրինակ, հա, զորօրինակ չի այս 30 տարիների ընթացքում կամ 90-91 թվականից եթե հաշվենք, մոտավորապես 28 տարի չի եղել որևէ դեպք, որ երբ գործող, այսպես ասած, վարչակազմի իրավաբահ մարմինները ուզենան հարցակնության հրավիրել որևէ քաղաքացու իր տարածքում բնակվող ու չկարողանան նրան ֆերման ընդարգել, ավելին, այդ հրավիրված հարցակնության հրավիրված քաղաքացին մամլոյ ասուլիսներով հողորդում է, որ ֆիզիկապես կարող է ոչնչացնել սրան, նրան, իշխանությունների վարչապետին եւ այլն։ Սա չպետության ցուցանիշ է։ Այստեղ Վիտալիի հետ ես անձնական խնդրի չեմ վերաձում սա։ Երբ Երևանյան իշխանությունը որոշել է որևէ անձի հրավիրել, մանավանդ ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ իշխանության ներգաստող իրավաբահ մարմինները, երբ որ հրավիրում են, դու բարդավոր ես հարկել այդ ամենը։ Եթե չես հարկում, արդեն դու դրանով իսկ առաջին մեծ հարվածը ստացել ես գործող իշխանությունը։ Դե Վիտալի Բալասանյանն ասաց Արցախից իրավունք չունեն։ Դա ուրեմն Վիտալի Բալասանյանը գլուխը բադին է դվել, Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ուրեմն այս մասին նույնիսկ ոչ մի նախորդ իշխանությունները չեն կարողացել հակառակը ապացուցել։ Ոչ էլ բարոն Փաշինյանին գահաճողվի, որ Արցախ Հայաստան չի։ Հա, այս իր վերջի, այսպես ասած, սխալ արցախյան հարցում, սխալ իր որտեգրած արտաքին քաղաքական մարդավորության մասին առայժմ չեմ ուզում խոսել, հավանաբար ժամանակը թույլ չի տանես։ Սակայն Փաշինյանն էլ պետք է հասկանա, որ իրեն էլ չի հաջողվի Արցախը դարանչադել Հայաստանից։ Ուստի, բայց դուք առաջին հերթին այդ հայտարարությունը, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, սա ստացրել է ոգևորությամբ ոգնեցին։ Հա, սակայն բարձրվեց, որ այդ օրի մենք ողջունենք, բնականաբար պիտի ողջունենք։ Բայց բարձրվեց այդ ամբողջ այդ խոսքի հետևը ոչ մի զրակիրքություն չունի։ Մեր նպատակը այդ միսուարին դալ այդ ամենին։ Եվ ի՞նչ պետք է ավել, պարոն Սաֆելյան։ Ահա, բազմաթիվ անգամ հայտարարել ենք, ոչ միայն մենք, բազմաթիվ փորձակետներ, որոնք երկար դարիներ Արցախյան հարցի վերաբերյալ խորը մտածումներ ու արդյունքում ունեն իրենց այսօր եզրակացության եկած առաջարկություններ, ես բավական բարձր եմ գնահատում այդ ամենը, որովհետև բազմաթիվ գործիչներ բարեբախտաբար այս դարիները իզուր չեն անցկացրել, եւ բոլորս այս իմաստով զարգացում ենք ապրել, 20 տարի առաջ այլ ենք մտածում, 10 տարի առաջ այլ,
այս աբրած զարգացման զարգացած մտքից չօգտվելը ուղղակի ինչ ասեմ, հանցագործություն է։ Դուք հեղաշրջման վտանգի մասին եք խոսում, ինչ շրջանակներ են պատրաստում միգուցե հեղաշրջման, կա այդպիսի վտանգ։ Այդ մասին բարձրացնում են 5-րդ Շարասյան ներկայացիչները, աչից սախից խոսում են, եւ անշուշտ կա, եւ անցյալ սեպտեմբերին կար ինչ որ ցեվով դագան խվեց, որևէ ժամանակ կարող է լինի ավելին, ես այսինքն մեր հնարավորության սահմաններում ինչ տեղեկություններ որ ստանում ենք, փորձում ենք հասցնել պատկան համապատասխան դեղեր մեր համար վստահելի անհատներին, որովհետև այս նույնիսկ չի գալի վստահել այսօրվա իրաբահ մարմիններին, որովհետև այս հարցում ոչ մի զդում չկատարեց գործող իշխանությունը, առանց զդում կատարելու ինչպես կարելի վստահել գործող ԱԱԶ-ին։ Քիչ առաջ ասում էինք, որոնք են այդ ցուցիչները, որոնք աբիգա գործունեի չան, հավասիկ մեյուգես տարի անց Վարոն Փաշինյանը ելում հայտարարում է ասելով, որ ԱԱԶ-ին ես վստահում եմ, ինչպես կարելի վստահել ԱԱԶ-ին։ Եվ կարմիր գծեր չի անցել։ Ինչպես կարելի վստահել այդ թատախազությանը կամ մյուս իրաբահ կամ քնչական ծառայություններին, որոնք մի կողմից կորձ են հարուցում, մյուս կողմից իրենք էլ դվյալ մեգատրիալին բան օթովագայանով ճանաբարում են Հայաստանից։ Իսկ ոստիկանության այս բոլորն է, որ ցուցիչներ են, որ մենք գնում ենք չուբեդուչան, սա նույնիսկ նախորդ, հա, ռեժիմի օրոք այսպիսի բաներ դեռ չեր ունենում։ Ոստիկանապետի պաշտոնից հեռացավ Վալերի Օսիպյանը, որի նկատմամբ դուք առանձնահատուկ հակակրանք ունեիք, հիմա եկել է նոր մարդ, ինչ խնդիր կա։ Մենք չէ, մեր ժողովուրդը, ես կասեի, առանձնահատուկ հակակրանք ունեցել, որովհետև երկար տարիներ այդ կորձիչը օգտագործվել է որպես մահակ մեր ժողովրդի գլխին։ Դուք ի դեպ պահանջել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի այդ հանդիպման ժամանակ նրա հրաժարականը Օսիպյանը։ Ոչ, ոչ, մենք իսկ Վանեցյանի, որովհետև մենք ուրեմն միջև Փաշինյանի հետ հանդիպում ենք բազմաթիվ անգամ հայտարարություններով հանդասեր եկել եւ Վանեցյանի եւ Օսեփյանի հրաժարականը։ Որովհետեւ հանդիպման ժամանակ մենք այդպեսի բան չենք ներկայացրել, հետո բարեբախտաբար այդպես է ստացվեց։ Սակայն հետո մենք բոլորս սպասում էինք, որ պիտի սկսվի վերջապես առողջացումը եւ ոստիկանական համագարկի եւ ԱԶ-ի, հա, որի վերաբերյալ մենք հայտարարություններով հանդես եկանք, առաջարկեցինք ինչպիսի մեթոդներով կարելի է դա ամեն ինչ անել, ինչ որ բահ գործած է ուզում էին փոփոխություններ անել ազգային ժողովում, նոր օրենք ընդունել եւ այլն եւ այլն, ինչպես նաեւ այստեղ տեսանք հետքայլ։ Բոլոր ճակատներում հետքայլ է տեղ ունենում։ Այս է նաեւ պատճառը մեր այսօրվա քաղաքական նոր դիրքավորման։ Շատ լավ, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումը հիշեցինք այս խնդիրները հիմա որ բարձրաձայնում եք եւ որոնք ձեզ ընդդիմադիր դաշտ են տարել գործունեության այս ժամանակ դեմ դիմաց առաստեսախցիկների, խոսեցիք, բարձրացրիք այս հարցերը եւ ինչ պատասխաններ ստացիք։ Մենք ասեմ ցեզ, որ մենք այն քաղաքական ուժն ենք, որ ներազգային շփումներում մենք առաջնահերթ ենք համարում, որ պիտի լինի խոսակցությունը, երկու կողմ պետք է լինի անգյաց։ Հա, այստեղ բան դիվանագիտական դիրքերը չէ, որ մենք ինչ-որ հարաբերություններ ենք փորձել բահբանել գործող իշխանությունների հետ։ Եղել է շատ անգեղծ զրույց, ես կարծում եմ երկուստեք, մենք բոլոր մտահոգությունները ասել ենք, բայց շփախտապար ոչ մի ուղիչամ ոչ մի առաջընթաց։ Ակնկալում եք քայլեր, որոնք շուտ, անշուշտ, ամբողջ խնդիրը այն է, որ զարգացման հունի մեջ բերելու համար մեր երկիրը այսօրվա, մեր պետությունը այսօրվա գոյություն ունեն համապատասխան գործողություններ իրականացնել։ Եթե որ չես իրականացնում այդ ամենը, մնացալ ամբողջ ցեվականը լինելու։ Այսօր եթե որևէ մեկ եթե փորձի ասել, որ դնդեսական զարգացումները հնարավոր է, դա հնարավոր չի։ Առանց մոնոպոլիան վերացնելու, մոնոպոլիան չարտելու, որը չարտվելու է նաև կառավարման համակարգը չարտվելու զուգահեռ է չարտվելու։ Այսօր ասում են, ինչու ներդրումներ չեն կատարվում մեր երկրներից, որտեղ մոնոպոլիան չի վերացել։ Այո, հայտարարելով մոնոպոլիա քաղաքացիությունը, այդպես չի վերանում մոնոպոլիան։ Երբ որ դարիներ շարունակ հանցակործ շրջանակներ, ոչռաքորձ շրջանակներ, սերդաճած դնդեսչության մեջ, իրենք բազմաթիվ ոլորտներ վերածել է մոնոպոլիայի եւ այսօր շարունակվում է այդ նույն ընթացքով։ Ինչպես է գուզում դուք, որ որևէ ներդրում կատարվի։ Մինչեւ այդ մոնոպոլիաները չչարտվեն, նաեւ պատասխան չդան այդ հանցակործ շրջանակները, ոչ մի լուրջ ներդրում չի լինի։ Իսկ ամենակարևորը, մինչեւ այն ժամանակ, որ մենք չենք կարողացել ստեղծել անկախ դատարան, որևէ ներդրում մի սպասել։ Դեթեք իսկ մոնոպոլիաների մասով, որ ոլորտում է։ Որ մեկը ասենք, ոչ մի մոնոպոլիա չի վերածվում։ Կարևորը, որ ձեզ անհանգստացնում է։ Բազմաթիվ ոլորտներ, ժողովուրդ ջան, բազմաթիվ ոլորտներ, հա, ասենք այսպես ռազմավարական նշանակություն ունեցող, հա, ներգրումներ, այսօր գիտենք, որոնց ցերքում է գտնվում, եւ
Հա մի օլիգարխ կարող է այսօր մի քիչ ինչ որ երկրորդ պլան մղվի, մի այլ օլիգարխը առաջնահաններ տալ այն դեպքում, որ մենք ես հիշում եմ իմ ես նոր որ հանդիս դուրս է եկել, ես էլի եմ ունեցել հանդիպում ոչ պաշտոնական Բարոն Փաշինյանի հետ, այդտեղ մենք նաև խոսել ենք բիզնեսը քաղաքականությունից տարանջատելու մասին եւ ուրախությունից այդ օրերին Բարոն Փաշինյանը ուզում էր այդ ուղղությամբ քայլեր կատարել։ Սա սեպտեմբեր ամիսներ հավանաբար, չէ, ամառներ, անցյալ տարի ամառներ։ Բայց հետո շփոթաբար այդ ամեն մտածությունից հետ կանգնեց։ Ինչ պատահեց, որ հրաժարվեց այդ մտքից, որը կարևորակին ինչ պատահեց, ինչև չդարանջատվի տնտեսությունը, հա, բիզնեսը քաղաքականությունից, բիզնեսը քաղաքականությունից, ես կամ եւ որի արդյունքում օլիգարխիան պետք է վերանա, ոչ մի զարգացում դեղի չունենա։ Ո՞ն նկատի ունեք, պարոն Սեֆիլյան, ովքեր են այդ օլիգարխները։ Բազմաթիվ օլիգարխների, որոնց ինքը դժբախտ տապալու վերջերս սկսեց կոչել նրանք մեծ սեպականատերերը։ Ասեն Գագիկ Ծառուկյանի նկատի։ Բոլորը, բոլորը, ոչ մի բան չի փոխվել։ Բոլորը։ Այսինքն այդ նույն այդ օլիգարխները, ես վստահ եմ, որ երբ որ ողջամիտ առաջարկություններ արվի նաև գործող իշխանությունների կողմից, այն օլիգարխների ցերքերը, որոնք արինոտ չեն, նրանք եւս իրենք կուզանային չզբաղվել քաղաքականությամբ։ Դա այս օսանային Ալեքսանյանը չի զբաղվում քաղաքականությամբ, այլ հարկերը վճարում, նույնիսկ նվերներ է տալիս քաղաքականությանը։ Դիրենց ասածին իրենք չեն հավատում։ Մեր ժողովրդին առավելևս եւս չեն կարող խապել։ Շատ լավ, գաղտնիք չէ, որ այսօր ընդդիմադիր դաշտը բազմազանը եւ կառավարությունը քաղաքական ուժերի սեկտորում շատ մեծ աջակիցների այսպես բանակ ունի եւ հակառակը ընդդիմադիրներ ավելի շատ են։ Այսպես դուք էլ համալրում եք ներողություն, որ ընդդիմադիր ուժեր, ներեցեք հարցը հնչեցնեմ, դուք էլ համալրում եք ընդդիմության շարքերը, կարծում եք ճիշտ կհասկացվի ձեր ասքայլը որպես հեղափոխության աջակից։ Համացայն չեմ, որ ընդդիմադիր թաշտը բազմաշերտ է, այդպես չէ, նախկիններին ընդդիմադիր գոչել պետք չի, նախկիններին առավել եւս թույլ պետք չէ դրվի քաղաքական թաշտում նրանց քոյությունը, նախկիններին պիտի արգելվի քաղաքականությամբ զբաղվել։ Որո՞ ենք քո պարոն Սեֆիլյան։ Ժողովրդի կողմից ընդդրված իշխանությունների ներգայացուցիչները։ Դե ժողովուրդը ձայն չտվեց խորհրդանշական մտավորված ազգային ժողովի կողմից։ Ինչ դակավին չեմ ուզում հասնել նոր համատությունից առաջ, չեմ ուզում խոսել, բայց մենք որ ասում ենք անցումային դրամապահպանությամբ կորձունեություն պիտի լինի, այդ ամեն ինչը դրա մեջ պետք է լինի, անցումային արդարադրությունից վերում ենք խոսում ենք, այդ ամեն ինչը նաև այնտեղ է, այսինքն այսօրվա դաշտում իրենք իրենց հորճորջած այն շրջանակները, որոնք դարիներ գեղեկել են մեր ժողովուրդը, ժողովրդին, մեր ժողովրդի ժողովրդին հալածել են, հա, մեր ժողովրդին հարստահարել են, այդ մարդիկ իրենք իրենց ընդդիմադիր գոչեն, դու ընդունես դա, գլխավոր մեղքը այստեղ, մեղքը Փաշինյանի այստեղ է, որտեղ առաջի օրվանից նա ուզեց ցևը սպիտակ դրամապանությամբ տակտիկա որտեկրել, ի շահ իր այսպես ասած իշխանաբանության, դժբախտաբար դա երկար չի կարող դեպել։ Հավանաբար նաև հաուր բաճաններից մեկը նաև մեր նման ուժի ընդգծված ընդդիմադիր թաշտում դեղ գրավելու անհրաժեշտություն հենց նրանից է գալիս։ Ես համոզված եմ, որ մեր պատկերացրած բևերը ձևավորելուց հետո այդ 5-րդ Շարասյանը մեզ հաջողվել է դուրս մղել քաղաքական թաշտից։ Հուսով ենք գործակ ցապար գործող իշխանությունների հետ։ Դուք դեմ եք հանդես գալիս նաև ամուլսարը հանգ դարձնելու նախագծին, սա ի՞նչ կարևորության հարց է եւ ի՞նչ տեղ է զբաղեցնում, օրինակ ձեր ուժի քաղաքական օրակարգը։ Հա, մենք բնաբանական գծով մեր քաղաքական ուժի դիրքորոշումը նոր չէ, որ շատ խիստ է, երկար այն օրվանից, որ մենք մտել ենք հասարակական քաղաքական թաշտ, մենք այս հարցում եղել ենք միշտ խստաբանջ, հասկանալով, որ մեր երկիրը շատ փոքր է եւ մեր երկրում մեդաղային հանքերի այսպես չարաշահման այս մեթոդով օգտագործելը սա բան է, ուղղակի հանցագործություն է։ Այս ամենի ինչին պետք է վերջ դրվի։ Բարձ է, որ նախորդ իշխանությունների, հանցագործ իշխանությունների օրոք այդ ամենը իրականացնել հնարավոր չէր։ Այդ ժամանակ էլ մենք պայքարել ենք մեր ուժերի չափ։ Սակայն նոր իշխանություններից, այսինքն ժողովրդի կողմից ընդդրված իշխանություններից մենք սպասում ենք, ակնկալում ենք, ժողովուրդն էր ակնկալում, որ վերջապես կամաց-կամացը սկսվեր այդ փոփոխությունը։ Անշուշտ այստեղ բարեպախտ տապար ամուսարը նախորդ իշխանությունների ժամանակվանից մինչ այս օրերը մնաց եւ գարձ վերջին այսպես գարմիրքիցներ եւ շնորհիվ ամուսարի ես համոզված եմ, որ մեզ հաջողվելու է բնապահպանական ոլորտում անիրը սկսել հետ պատրաստել, ոչ միայն թույլ չդալ ամուսարը մնասար, այլ նաեւ
ես համոզված եմ, որ մնացած բոլոր հանգերը, որոնք այսօր հոշոտվում են եւ մի քանի ընտանիքների քրբաններն են միլիոններ, միլիարդներ լցնում, այդ ամեն ինչի վերջը տրվելու է՝ ի օգուտ մեր երկրի, ի օգուտ մեր ժողովրդի, ի օգուտ մեր աբակայի, մեր երեխաների։ Շատ լավ, պարոն Սեֆիլյան, ձեր քաղաքական ուժի միգուցե շատ ներկայացուցիչներ նաեւ ասոցացվում են զենքով պայքարի հետ, 2016 թվականի գործողությունը բոլորին տեսանելի է, դուք բացառում եք, որ ապագայում այդպիսի հնարավորությունը բացառված է ընդհանրապես ՍԱՍՏ ծառերի կողմից։ Անշուշտ, անշուշտ, դա երբ իշխանությունները ձևավորված են ժողովրդի կողմից, բացառվում է։ Շատ լավ։ Այս դեպքում փախտենից բերել է։ Զինված ուժերը տարեվերջին համալրվեցին ռուսական արտադրության մի շարք զինատեսակներով, Su-30, Tor համակարգեր, OSA-AK զենիտաարտիլլերիային համալիրներ։ Ինչ կարծիք ունեք այս գործարքների մասին եւ ինչքանով օրինակ այսպիսի զինատեսակներ կվերականգնեն բալանսը Հայաստան-Ադրբեջան այդ ռազմական հարաբերությունները։ Մեր համար անշուշտ ուրախալի է արտիական ինչ զենք որ մտնում է մեր երկիր, մեր համար ուրախալի է։ Ավելին, նույնիսկ եթե այսօր արտիական զենք գոյություն ունի օդարփանագի ցերքում, որը մեր երկրում է գտնվում, մենք եւս ուրախ ենք, որ վերջ վերջո զենքերը մնալու են մեզ։ Այս իմաստով ողջունելի է, սակայն եթե ես այժմ փորձեմ իմ կարծիքը ամբողջական հայտնել մասնակիտական, որ արդյոք արժեր այդքան մեծ ցախ սանել այսպիսի միջոց ցերկ բերելու նպատակով, կարող է երկար դևեր, այժմ փորձեմ շատ հագիրճ ասել դեպիալը, որ այսօրվա մեր պաշտպանական հայեցակարգի, պաշտպանական փիլիսոփայության, դրամապանության, դրամապանությունը ինքնին պետք է փոխվի, հա, այսօրվա դրամապանությամբ մենք մեր երկիրը չենք կարող պաշտպանել։ Եվ ես չէի ուզել, որ կարծիքս հայտնել այդ զենքերի անհրաժեշտությունը կար թե չկար, այս ամբիդան դրամապանությունը պաշտպանական, որը այսօր կորձում է, այդ համատեքստում չի ուզել կարծիքը տալ։ Ինչ նկատի ունեք ամբիդան ասելու։ Այսինքն, որովհետև այսօրվա պաշտպանական հայեցակարգը, որը քոյություն ունի, դա մերը չի, դա ազգային պաշտպանական համագարկ չի, ազգային պետության պաշտպանական համագարկ չի, դա սովետի ժառանգած անհետետ մի համագարկ է, որը նույնիսկ չի գալի գոչել պաշտպանական համագարկ։ Իսկ արժեր երկար խոսել ազգային պաշտպանական համագարկի համագարկ եթե մենք ունենայինք, հայեցակարգ եւ փիլիսոփայություն ու դրամապանություն ունենայինք, այդ համատեքստում արժեր խոսել այսպիսի զենքեր, արժեր այսօր մեր ցերկ ունենայինք, թե այդ 200 միլիոն արժեր այլ ուղղությամբ ծախսեր, արժեր այդպիսի մասնակիտական քննարկում անել։ Վարժան Ավետիսյան, որ նաեւ զինվորական սպա է, ասել է, որ հրճվանքը տեղի չէ այս գործարքի խորքում Հայաստանում Ռուսաստանի Դաշնության ռազմակայանը եւս նույն ինքնաթիռներով վերազինելու, դրանց հետ գործակցելի լինելու նպատակն է հետապնդում, հետագայում նաեւ միջին արևելքում մեզ ռազմական գործողությունների մեջ ներխաշվում է արդեն վարժանը սկսել է քննարկել, ասում է, բայց արժի ամբողջական քննարկում լինի, որ բոլորի համար հասկանալի լինի։ Որտեղից է գալիս այդ ռիսկը, այսինքն իրականության մեջ ինչպես է սա տեղի ունենալու։ Ասացի, որ այս ամեն ինչը դեղի ունենում ոչ ազգային պետության ցանկությամբ։ Մենք մեզ դակավին չի հաջողվել ստեղծելու ազգային պետություն։ Եվ երբ մենք ասում ենք հեղափոխությունը պետք է հասցնել ավարտին, նաև նկատի ունենք վերջապես ստեղծելու ինքնիշխան ազգային պետություն։ Եվ վերջում պարոն Սեֆիլյան, այսօր մեղադրանքի առաջադրվել Համայնադրական դատարանի նախագահ հրայր Թովմասյանի երկու դրվագով պաշտոնյական լիազորությունների չարաշահման վերաբերյալ եւ ինչ տեսակետ ունեք Համայնադրական դատարանի շուրջ ընդհանրապես տեղի ունեցող գործընթացը։ Գիտեք ինչ, արդեն այսպիսի մարդավարությունը, որը որդեգրել է իշխանությունները եւ մերթ այս կամ այն կորձի նկատմամբ կորձի հարուցում, սա մենք երկար ժամանակ է ասում ենք, որ արդյունավետ չեն։ Այո, մենք այդ փոփոխությունների մեր առաջարկությունը օրին արել ենք, փանդից ենք անում այդ առաջարկությունները ինչպես պետք է լինի։ Լավ, մեզ չեք ուզում լսել, գոնե լսեք Վահե Գրիգորյանին, հա, երբ նա ընդրվեց Համայնական դատարանի դատավոր, անդամ դատավոր, նա առաջարկություն արեց, թե ինչպես այդ փոփոխությունը դեր պետք է գոնե Վահեի ասած անեն, այսինքն իմ կարծիքով առնվազն այդ օրերին, այսինքն Վահեի ընդրված օրերին այդ խնդիրը կարելի էր լուծել։ Երբ Վահեն դարձավ Համայնական դատարանի դատավոր, իմ կարծիքով հաջորդ օրն իսկ իրավաբան մարմինները ունեն իրավունք նաև լիազորված ազգային ժողովի կողմից այդ շենքը հներից թադարկել։
եւ խնդիրը լուծված կլիներ։ Մինչեւ օրս այս անհետ վիճակի մեջ չենք հատնվի, ավելին, այդ խայդարակ այդ օրենքը, որ ընդունել են pedagogical մագարտակով գա շարք, հա, ճագերտների մեջ կարելի է անվանել այդ դա խայդարակություն է, չեմ կարծում, որ որևէ այլ պետությունում այդպիսի բան դեղի ունեցած լինի։ Առավել ևս, որ հավանաբար նույնիսկ այդ մեխանիզմն էլ չի աշխատել։ Եվ այսպես ամիսներ, դարիներ, եւ հետո սա է մեզ մտահոգող։ Այս է, որ մեզ մղում է առաջկա ամիսներին, մենք լինելու ենք ավելի ակտիվ եւ հնարավորինս ճնշելով մեր առաջարկություններով, դա կլինի հանդիպումներով գործող իշխանությունների հետ, դե հրաբարակավ փորձելու ենք կանխել այն արհավիրքը, որը եթե մենք քայլեր չկատարենք, որտեվ տեսնում ենք 5-40-ը ինչպիսի ախորժակներ ունի։ Այդ վտանգը օր-օրի մեծանում է, այդ վտանգի մեջ նաեւ մտնում է Արցախը Երևանից կդրելու ծրագիրը, դա այս ամբողջը մի մեծ ծրագիր է, որի դեմ ազգովի մենք պետք է պայքարենք, եւ մենք շատ ուրախ պետք է լինենք, որ այս պայքարում միասին գործող իշխանությունների հետ համագործակցաբար լիներ այդ պայքարը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Factor TV-ի տաղավարում զրուցում ենք Սասնա Ծռեր համահայկական շարժման ղեկավար անդամ Ժիրայր Սեֆիլյանի հետ։